Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր մերժեց պատգամավոր Էդմոն Մարուքյանի դիմումը վերականգնել ազգային ժողովում Լուսավոր Հայաստանի 18-րդ մանդատը, որը խմբակցությունը կորցրեց պատգամավոր Արման Բաբաջանյանի իրեն շարքից հեռանալուց հետո։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուքյանի դիմումը մերժել, ապա որոշման ուժի մեջ մտնելու կարգն է նիստում հրապարակվելու պահից եւ որոշման բողոքարկման կարգը ընդունվելու դեպքում այն կարող է բողոքարկվել վարչական դատարան օրացուցային 3 օրվա ընթացքում։ Հանձնաժողովը ողջ կազմով համաձայն էր, չկան իրավական հիմքեր, ըստ որոնց հնարավոր է վերականգնել որևէ խմբակցության մանդատ, եթե պատգամավորներից մեկը լքել է խմբակցությունը, սակայն վայր չի դրել պատգամավորական մանդատ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն արձանագրում է, որ կուսակցության տարածքային կամ համավետական ընտրական ցուցակի հերթական հաջորդ տեխնացուին կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությամբ տրվում է լիազորությունները վաղաժամկետ դադարած պատգամավորի մանդատը, ինչը նշանակում է, որ եթե որևէ պատգամավորի լիազորություններ վաղաժամկետ դադարեցված չեն, ապա արկա չէ այն իրավական փաստը, որի հիմքով կենտրոնական ընտրական հանձնաժողովն իր արձանագրությամբ այդ մանդատը կարող է տրամադրել մեկ այլ տեխնացուի։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստանը իր դիմումում նկարագրել էր ազգային ժողովում առկա իրավիճակը։ Ըստ նրանց խորհրդարանի պատգամավորների մանդատների 1/3-ն այս պահին չի պատկանում ընդդիմադիր խմբակցություններին, ինչի պատճառով չեն կարող հանդես գալ մի քանի կարևոր նախաձեռնություններով, ինչպես օրինակ վարչապետին անվստահություն հայտնելն է, վարչապետի թեկնածու առաջադրելը եւ այլն։ Մենք գտնում ենք, որ ձեր լիազորությունների մեջ է որոշել այդ հարաբերակցությունը 1/3-ի վերականգնել լրացուցիչ մանդատների տրամադրմամբ կամ դիցուք Արման Բաբաջանյանի մանդատից զրկելու տրամաբանությամբ դա մենք գտնում ենք։ Եկեք կներեք այդտեղ։ Եկեք մնանք ձեր պահանջի շրջանակներում։ Ձեր պահանջով դուք պահանջում եք մեկ լրացուցիչ մանդատ։ Հիմա եթե խմբակցությանը ոչ թե խորհրդարանի մասնակցությունը մեկ լրացուցիչ մանդատ արդյունքում բերում է պատգամավորների ընդհանուր մանդատների մեկով ավելացման։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը նշեց, որ ըստ ընտրական օրենսգրքում ամրագրված հաշվարկի բանաձևի 7-րդ գումարման ազգային ժողովը պետք է ունենա 132 պատգամավոր։ Այդ դեպքում Մուկուչյանը հետաքրքրվեց, ինչպես է Լուսավոր Հայաստանը պատկերացնում 133-րդ մանդատի ավելացումը խորհրդարանում։ Ենթադրենք, մենք բավարարում ենք ձեր դիմումը, դրա արդյունքում խորհրդարանի ընդհանուր մանդատների թիվը դառնում է 133, ճիշտ է։ Եթե ձեր որոշման որպես հետևանք պետք է լինի այդ թվականակի փոփոխությունը, ապա որպես լիազոր մարմին դուք եք այդ որոշման պատասխանատուն, եթե արկա չէ թափուր մանդատ, ԿՀ-ն, որի լիազորությունները հստակ ֆիքսված են ընտրական օրենսգրքում, որ մանդատը պետք է տածես, չէ՞ որ թափուր մանդատի պարագայում է, որ տրամադրվում է լրացուցիչ մանդատ։ Նիստից հետո արդեն երբ հայտնի էր, որ ԿՀ-ն մերժել է Լուսավոր Հայաստանի դիմումը, Դավիթ Խաժակյանը գնահատական հնչեցրեց, հանձնաժողովը խնդրին մոտեցավ կոնսերվատիվ տեսանկյունից։ Նայած թե տարածի ինչ լիազորություններ ունի, մինչդեռ մենք կարծում ենք, որ այս իրավիճակում, երբ ըստ էության կա մի պատգամավոր, որը ընտրվել է մի կուսակցության ցուցակով, ձևավորել է հիմա նոր, որպես քաղաքական բան, ձևավորել է նոր կուսակցություն եւ մանդատը, որը ստացել է Լուսավոր Հայաստան կուսակցության միջոցով, ծառայացնում է բոլորովին այլ կուսակցություն ստեղծելու համար։ Եվ սա մենք կարծում ենք, որ անընդունելի է, սա հակասում է ժողովրդի կամարտահայտությանը։ Ինչու հանձնաժողովը նախադեպային որոշում չկայացրեց, որը կգործեր նաեւ խմբակցությունները լքող մյուս պատգամավորների դեպքում։ Նիստից հետո հետաքրքրվեցին լրագրողները։ Եվ նույն հենց տրամաբանության մեջ էր, որ հարց բարձրացվեց։ Լավ, ենթադրենք, օրինակ ունենք որևէ խմբակցություն, որից 3 պատգամավոր օրինակ հայտարարում է խմբակցությունից դուրս գալու մասին, հետո մի քանի օր հետո նորից օրինակ հայտարարում է խմբակցություն վերադառնալու մասին։ Հիմա ի՞նչ է տեղի ունենալու։ Մեծացվելու է ընդհանուր մանդատների թիվ, հետո հետավերծվելու է այդ մանդատների թիվը եւ այսպես բազմաթիվ են այդ հարցադրումները։ Դրա համար մենք որոշումը, որ այսօր կայացվեց, բացառապես այն իրավասությունների տիրույթում քննության առարկադարձվեց, ինչ ունի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ոչ թե նախադեպային որոշումներ, այլ կայացնում է որոշումներ, որոնք պետք է համապատասխանեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջներին։